Ամ վարչապետ, հարցի կարգավորման վերաբերյալ Մոսկվան, Բրյուսելը եւ Վաշինգտոնը իրենց փաթեթը ունեն, յուրաքանչյուր սեփական առաջարկն ունին։ Չի կարելի ասել, որ յուրաքանչյուրը սեփական փաթեթը ունի, բայց յուրաքանչյուրը իհարկե որոշակի պատկերացում ունի։ Եվ եթե պիտի պարտավորություն է դրված ինձ վրա մեր ժողովրդի հետ խոսել ճշմարտության լեզվով, եւ ձեր հարցինի պատասխան ես պարտավոր եմ խոսել ճշմարտության լեզվով, պիտի արձանագրեմ հետեւյալը, որը նորություն չէ, գուցե պիտի շատ ավելի շուտ անեի այդ արձանագրումը, նույնիսկ պատերազմից առաջ պիտի անեի այդ արձանագրումը, ձեր նշած միջազգային սուբյեկտներից, երկրներից ոչ մեկը պատրաստ չի ճանաչել Ղարաբաղի անկախությունը, եւ ոչ մեկը պատրաստ չի Ղարաբաղը ճանաչել որպես Հայաստանի մաս։ Այսինքն նրանք ըստ էության նաեւ գուցե մի քիչ այլաբանորեն, գուցե մի քիչ դիվանագույն գիտորեն, կամ գուցե երբեմն շատ ուղիղ ասել են դրա մասին։ Եվ մենք պետք է այս փաստի հետ առերեսվենք։ Եվ այս փաստի առերեսմամբ է, որ պետք է, այսինքն այս փաստը պետք է առերեսվենք։ Այնտեղ իհարկե տարբերություններ կան մոտեցումների, բայց հիմա այդ մոտեցումների տարբերության մեջ ես ուզում եմ ընդգծել մի հանգամանք, որի մասին նախկինում ես գոնե չեմ խոսել։ Եվ դա այդ հանգամանքն է։ Եվ ես սա ասում եմ այն բանի պատճառով, որ պարտավոր եմ մարդկանց հետ խոսել ճշմարտության լեզվով։ Արցախը Ադրբեջանի գազում ճանաչելուն պատրաստ են, դա իրենց առաջարկը։ Չգիտեք, այդ երկրների մեջ եղել է հայտարարություն, որոնք ասենք ասել են, որ ըստ էության միջազգային առումով Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս է։ Եղել են հայտարարությունները, հրապարակային են, ընդհանրություն է։ Իսկ խաղաղության պայմանագրի մասով, այսինքն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մասով, լուծումների առաջարկները։ Խաղաղության, գիտեք, խաղաղության պայմանագրի մասով ըստ էության ցանկացած երկու երկրի միջև խաղաղության պայմանագիր ունի մի քանի անկյունակարային դրույթներ։ Եվ դրանք ոչ մի, հիմա ենթադրենք ասում են Ադրբեջանի 5 առաջարկներ, այդ պոստուլատները Ադրբեջանն է օրինել։ Ոչ, դրանք միջազգայինորեն ընդունված այն բանաձևերն են, որոնց հիման վրա երկրները խաղաղության պայմանագրեր են կնքում։ Ես չեմ ասում, որ բոլոր խաղաղության պայմանագրերը նույնական են, բայց ըստ էության, այսինքն կա սահմաններ, միջազգայինորեն ընդունված սահմանների տարածքային ամբողջականության ճանաչում, սուվերենության հարգում, ուժի չկիրառում, ուժի սպառնալիքի չկիրառում եւ այլն։ Հիմա այդ սկզբունքները ամեն դեպքում ձևակերպում են, այդ ձևակերպումները 100%-ով նույնական չեն, բայց արտահայտում են ըստ էության նույնի մասը։